Ոչին մեր շատ սիրելի YouTube-յան հետևորդներ, հավանաբար, ոչ թե հավանաբար, վստահ եմ, որ սպասում էիք բիլիարդի երկրորդ մասին։ Ուրեմն բիլիարդը բերեցին ամիջապես հաջորդ օրը, բայց քանի որ ես ահա որ վատառող չէի, չկարողացա նկարել ընթացքը։ Իհարկե ես խնդրեցի, որպեսզի ձյաձը մի փոքր հատվածներ նկարի, եթե այդ հատվածները կարողանամ, կտեղադրեմ այստեղ վիդեոյի սկզբում։ Ինչպես բերեցին, իդեպ մենք հավելավճարել էինք, որպեսզի իրենք գան եւ տեղադրեն։ Այդպեսի ծառայություն կա իրենց մոտ։ Սա դերևս ամենահեշտն էր, վճարը այդքան էլ շատ չէր, բայց եթե մեծ բիլիարդներ են լինում, իրենք դա նույնպես գալիս են եւ տեղադրում են։ Մի խոսքով, ամեն ինչ, ամեն ինչ հնարավորություն կար Top Game-ում եկան, տեղավորեցին, իսկ հիմա ուզում եմ, որպեսի դուք տեսնեք, նախ բիլիարդը ձեզ ցույց կտամ, թե ինչ տեսք ունի, որտեղ ենք դրել, ու ընդհանրապես ուզում եմ այսօր սովորեմ մի փոքր բիլիարդ խաղալ, որովհետև ես բացարձակ չգիտեմ ոնց են խաղում բիլիարդ, իսկ ձյաձը քիչ թե շատ գիտի, ավելին ասեմ, մի քիչ շատ գիտի ու շատ նավա իր մոտ ստացվում, կսովորացնի 4-ից բիլիարդ խաղալ, թե ինչ, եթե պատրաստ եք, գնացինք։ Բիլիարդը ժամանակավորապես այստեղ ենք դրել, քանի որ տանը հիմա տեղ չկա, իսկ մոտ 1 ամսից արդեն տեղ կհասցվի տանը, առաջին հարկում, երբ որ մահճակալները բարձրացնենք վերևի հարկ, սա կդնենք մահճակալների տեղը ու արդեն ամենավերջում կտանենք խաղասրա երկրորդ հարկում։ Մի խոսքով, ապագայում ինքը իր տեղը ունի։ Ուղղակի հիմա այստեղ դեռևս խաղում ենք այսպես, ծածկի տակ ենք վերևենն դրել, որ անձրևից բանից չկեղտոտվի ու փոշու համար մենք իհարկե իրան պետքա չղուլ կարենք, բայց սա ենք դրել դեռևս իրատուփը, ինչով որ բերել են բիլիարդը։ Դե ինչ բացում են։ Էնել մյուս կեսը։ Էնել մյուս կեսնա, երեխեքը խաղացել են բանեն սարքել։ Ձեր ջանքը բացես մի հատ։ Դիցեք, մենք փակ ենք բան, որովհետև ահա որ քամի ա ու հողա լինում։ Ուրեմն ինքը ակերի վրա է, այսպես, տեսեք։ Ահա։ Հետո ինքը այս կողքերով, եթե չեք ուզում, դե բարձրանում, արդեն տեսելի եք դուք Top Game-ի սրահում, թե ինքը ոնց է ասած, ուղիղ դառնում, հավաքում եք, էլի։ Այստեղ իր մեջ ուրեմն ներառված էր այս երանկյունին, որի մեջ շարեր են դրվում։ Այս էլ շարերը։ Շարերը տուփի մեջ էր այսպես տեղադրված։ Այսպես տեսեք։ Ինձ ոնց էլ նոր տարվա խաղալիք լինի։ Նոր տարվա խաղալիքներն նման դրած է սենց բաների մեջ։ Այսպես։ Հետը կավիճ կա, երկու հատ, կավիճը կիերի համար է։ Տեսեք։ Ինձ համար բարդա անգամ կիերը բռնելը, ընդհանրապես գործացել է, բայց հիմա մի հատ ջաջը մաստեր կլաս կանի։ Հա, ի՞նչ։ Իհարկե դու ջաջը բիլիարդ խաղացող չի, բայց բավականին լավ է խաղում։ Խաղում էլի, այտենց։ Տեսեք։ Ոչ օրեն գիտեմ, ոչ բան գիտեմ։ But makes sense։ Ահա։ Էս նա ինչ ա կոչվում, էսի ծրել, հա։ Ահա։ Որ արմարը խփում ես, ընկնում ա պատական ընկնում ա մեջ։ Կամ չի ընկնում։ Կամ օհ, էսի ուրցն էլ ա կոչվում։ Ահա ուրցրեց, էս տեսել եմ։ Ահա, էնի գնաց։ Դեմա։ Գրազնե դու քեզի տալիս ես։ Վաու, ջաջը ոչ кайֆ եղավ։ Լավ, հիմա ջաջը նոյի հերթն է, հələ տենանք նոյը կարա խփի։ Դավայ նոյ։ Կա խփես, ոչինչ, դավայ։ Պապան ոնց է սովոր ձեր։ Դու լավ է բռնում ես, լսի ձեր դեմը։ Ոնց ես գալիս։ Դավայ հələ։ Ես ինձ եմ բռնում ես դա ձա։ Դու ես։ Բայց քեզ իրա խփու։ Բաթ։ Ցերեմ ասեմ։ Давай. Ной, ной, ной. А? Ой, я моя лагбер. Опа! Հիմանյանը. Բոյկանելա ուզում։ Օ, պրես, նոյ անջան, հրաշքեր։ Հեսա ես եմ գալիս, որ խփեմ, սպասեք։ Օհ! Ոնց հասկացաք, դեռ կարողանում ախաղալ, էլի։ Մեզ մոտ շատ են լինելու, հələ։ Խաղողներ։ Խաղողներ, այո։ Քրիկին դուր, давай։ Խաղող եմ մանը խաղողներին։ Հա, քիշմիր։ Լավ, հիմա ես կարամ խաղամ։ Այո, չես կարա։ Всё, լավ, յոպե շտատիվը берեմ։ Давай, Յան։ Ո, Յան, համարյա դե խփում եք։ Դուս ինձ։ Ահան։ Давай, հա, բա ոնց։ Այստեղ դե խփես։ Այստեղ։ Давай։ Ահա, բայց ոչ չէր, գիտես։ Ահա, տեսա ինչ, սիրուն։ Համայնան գնում ես, տեղ ես։
Давай, гнатинг, пап. Ой, что масло лав чи хавам. Դուրս եմ ասում, այնքան հետաքրքիր է, ես ընդհանրապես չեմ խաղացել բիլիարդ, ու որ անկես ասում չի ձգվում, բայց հիմա որ տանը կա, սենց եմ որ հավեսես տալիս ես, հիմա որ կփորձեմ։ Դե ինչ հիմա ես եմ փորձում, գտած տղես, հիմա ես եմ փորձում, ծուրը դրել կամերան սպասել, թո Խաղում ես դու։ Առաջնության կարող եմ մասնակցել։ Ի՞նչ եմ կարողան, բայց ամեն ընդեղը շատ հետաքրքիր ես դժվար է խփել։ Դու եմ մալած ես դուրջի դաժը կարում ես ինչ-որ ձև թեկուս խփես անմիշտ։ Լավ է, որ ես տարիքի նոյը նոյը բիլիարդի հետ կարող ավնելի սարոտանց։ Շուպշան։ Ես անգամ մտքովս էլ չի անցել փոքր ժամանակ, որ տանում կարելի է բիլիարդ ունենալ ու իրանք երևի չեն է պատկերացնում ու չեն է գիտակցում, թե ինչքան հավես է, որ հիմա իրանք տանը բիլիարդ ունեն։ Խորդ կտամ իսկապես ինքնաբերաբար անիմաստ ծախս չի էլի, համարմար է գինը 150 000 դրամի համար սենց հավես պրոֆեսիոնալ բան տանը ունենալ։ Իդեպ ասեմ, որ երեխեքին ես շուտ ա վստահել է, բայց համենայն դեպս ոչինչ, ավելի լավ ա սենց իրանց ձեռը բացվի։ Համարը ճղել են, էլի կովրիկը։ Համարը կովրիկը ճղել են։ Համար ամեն լալոշին դիչ թա ունենք բիլիարդի մոտիկ դա։ Այո։ Սենց նման լալոշները։ Բարև ձեզ։ Կինը ոնց որ ավտոն զատնի տա, այդպես բիլիարդի հետ ա։ Բարևի կիյումի։ Մեկ կինը բիլիարդ խաղալ գսարվի, մեկ է զատնի տա։ Իյ, ընտիր բիլիարդ խաղացող կանայի կա։ Մեկ է զատնի տա։ Բայց շատ սիրում բիլիարդ խաղացող կանայի կա։ Շատ, ինենց խաղացողն է խաղող, իսկական։ Բայց լրջով, եվ այս մայն է։ Հա, բայց չիշտ է։ Բեշտ բան չի, կան, հա։ Հա, դի սպորտ ես կծելով սրանքին կրում եմ սրանքին, ես ծովել եմ բիլարդով կրելու համար։ Չէ, իրականում շատ լավ ախաղում ձյաձը առանց կատակ, բայց դե ձյաձը դե շատ անցկացրել պաբերում իրանց կյանքը, իրա կյանքը բան, դրաման նորմալ ավորինքը գիտի։ Ես որտեղ պետք այս այս ծանոթանայի սովորեի։ Դժվար ժամացի գործարանի հայացները ունենեն։ Մի խոսքով ժողովուրդ ջան, ոնց հասկացաք, մեզ շատ դուր ա եկել բիլիարդը, հատկապես Ձաձին ու Նոյին, իրանք ամեն օր, արդեն երրորդ օրն է ինչվել են, ամեն օր խաղում են, իսկապես հաճույքով խաղում են, վստահ եմ, որ բան չի լինի, էլի չեն հոգնի իրանք այս խաղից։ Նույնիսկ այս ժամանակի ընթացքում արդեն պապայի պես գոնե կարողանա խաղա, իրանք արդեն կարող են բանով խաղալ իրար հետ։ Բանը, ոնց են ասում, մրցեն էլի, կանոններով խաղա։ Դե ինչ, հուսով եմ ձեզ վիդյոն դուր եկավ, կարծում եմ, որ հա դուր եկավ, եւ մոտ ժամանակները շատ կնկարենք բիլիարդով վիդյոներ, մրցումներ, իրար հետ կմրցենք, մի խոսքով երեխեքի հետ հավես չելենջներ կանենք, դե ձեզ եմ մաղթում եմ, որ դուք էլ ունենաք սենց բիլիարդի սեղան, ասեմ, որ շատ հասանելի բան է, այնպես որ կարող եք ձեռք բերել Top Game-ից։